Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն վարչապետ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել զեկույցը ներկայացնելու համար։ Դրա բովանդակության շուրջ ասելիք շատ կա, սակայն ես ձեր այսօրվա ելույթից առանձնացրեցի մի շատ կարևոր ուղերձ։ Ըստ էության, դուք այսօր հնչեցրեցիք ճշմարտությունը գտնելու և ճշմարտությանը առերեսվելու կոչ, եթե ճիշտ եմ հասկացել։ Եվ այսօրվա քննարկումից ակնհայտ է դառնում, որ ըստ էության աղմուկը և քաղաքական աղմուկը փորձելու է ստվերել և կոչը, և այդ ճշմարտությունը գտնելու գործընթացը։ Հարցս հետևյալն է. Բացի առկա իրավական գործընթացները, ինչ այլ հնարավորություններ կամ լուծումներ եք տեսնում, այդ թվում գուցե ինստիտուցիոնալ մակարդակում, ի վերջո այդ գործընթացը հաջողելու և դրա շուրջ, այսինքն գտնված ճշմարտության կամ իրականության առերեսման շուրջ կոնսոլիդացիա ձևավորելու համար։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, ես նույնիսկ դա կոչ չէի անվանի, կամ եթե կոչ է, այդ կոչը ես առաջին հերթին ինձ եմ ուղում, որովհետև դա կարևոր է, որովհետև քաղաքական նպատակահարմարությունից ելնելով մենք կարող ենք նաև հարցին տարբեր դիտանկյուններից նայել, ընդ որում տարբեր քաղաքական ուժերը տարբեր տեղերից, տարբեր դիտանկյուններից կարող են նայել, բայց ես ասում եմ այնուամենայնիվ կա մի պետական դիտանկյուն, որը մենք բոլորս իրար հետ պետք է փորձենք ստեղծել։ Ես այդ խնդիրն եմ առաջ քաշում, որովհետև հայրենասիրության մոդելի մասին, որ խոսում ենք, կարող է պարզվի, որ մենք մի ուրիշ պետություն ավելի շատ ենք սիրում, քան թե մերը, և գործնական և էմոցիոնալ առումով։ Այսինքն այս պատմության մեջ, որ մեր հարգելի ընդդիմադիրները բարձրացնում են, մի հատ մեծ կտոր կա, որի մասին չեն խոսում, ոչ իրանք, ոչ մենք։ Ճիշտ ենք անում սկզբունքորեն, որովհետև պետք չի դրա մասին խոսել, բայց նորությունն է նա, որ դրա մասին արդեն բոլորը գիտեն, անկախ նրանից, թե առլիս մտնել կարդալ գիտեն, թե չգիտեն։ Որովհետև ես ամեն ինչը թափանցիկ է տեղի ունենում, չէ, բոլորիս աչքի առաջ է տեղի ունենում, կամ մեր դիրքորոշումը, էլի եմ ասում, այս հարցում հնչած հարց ու պատասխանի մասին, լավ, բանակցային գոնե եղած փաստերի մասին պետք է առերեսվենք, բանակցային գործընթացի ինչի մասին ա եղել, կետ առաջին Ադրբեջանի բանակցային գործընթացի նպատակներն են, կետ առաջին Ադրբեջանի շրջանները թվարկած, շրջանների վերադարձը Ադրբեջանի, այդ ժառանգություն եմ ես ստացել, դրանից առաջ այլ ձևակերպում ա եղել, բայց քառորդյա պատերազմի ընթացքում արդյունքում ձևակերպումները փոխվել են, հիմա այստեղ մարդիկ կան, ասում են, հա, մենք քառորդյա, այստեղ չէ, դրսում, մենք քառորդյա պատերազմը հաղթեցինք, իսկ դուք բանը 44-օրյա պատերազմը պարտվեցիք, ես որպես կամավոր այստեղ մեր գործընկերներից շատերի հետ, որպես կամավոր եղել եմ այդ քառորդյա պատերազմում, ասում են հզոր բանակը, զենքը, զինամթերքը, ասենք մենք կոշիկել ենք ստացել, ավտոմատել ենք ստացել, սաղավարտել ենք ստացել, ուտելիքել ենք ստացել, ասենք ինչի մասին եք խոսում, լավ, ուզում եմ հասկանանք, ասում եմ մեր հզոր է, հա, մեկ էլ ասմա, որ էլի հարցեր կա, հիշեցի, որ չեմ անդրադարձել, ասմա, բայց միլիարդի զենքերը իրանք էին առել, բայց իհարկե մենք էինք առել, բայց դուք էիք առել, մի հատ էլ ինբերած փաստը ներկայացնում է, որ այ իրա խոսքով ապացուցում է, որ մենք էինք առել, այդ ամեն ինչ արձանագրված է, չէ, ով ինչ է առել, երբ է առել, այդ ամեն ինչը կա արձանագրված, կամ ես եմ ասել 80-ականների զենք, իրանք ասել են 80-ականների զենք, ասում են, մեր բանակը, մեր ժամանակ հզոր էր, ձեր ժամանակ հզոր չէր, եթե հզոր էր, պատերազմը հաղթել ենք, բանակցային բովանդակություն ինչ է փոխվել պատերազմի արդյունքում, և այլ են, և այդպես շարունակ, հա, ենտեղ ասվեց, որ ես ճիշտ ասած զարմացած եմ, որ քնչական կոմիտեն, որովհետև այն մարդը, որ ասելա, ես այդ մարդուն անուն ազգանունով գիտեմ, և ես ինքս այդ մարդուն կասեմ, որ գնա քնչական, և այդ զինվորականի անունն էլ ա տվել ինձ, ինձ ոչ մեկը,
Ce pe ce ես ձեզ հավատում եմ, ես հակառակն եմ ասում, այն մարդը, որ ինձ ասել է, այդ մարդուն ես աննան չի, որ մի մարդ է, այսինքն այդ խոսակցությունը տեղի ունեցել կառավարության նիստերի դահլիճում, բոլորը մարդիկ անձնագրային տվյալները ֆիքսվում է, որ մտնում են, ասում են եւ այլն, այսինքն դա ինձ համար զարմանալի է ճիշտն ասած, բայց ես էլ եւս մի ապացույց, որ ես հետո չեմ ասում, այ ես սենց բան եմ հայտարարել, հիմա գնացեք քրական գործ հարուցեք, հա ճիշտ չի, ճիշտ է թե ճիշտ չի, ես շատ կուզենամ, որ ճիշտ չլինի, որովհետեւ ես այն ժամանակ իմ քայլը արել եմ, ես չեմ լսել դա եւ հետեւություններ չեմ էլ արել, ես շատ ուրախանամ, որ ճիշտ չլինի։ Պարոն Տիգինցովինար Վարդանյան, արձագանքը կընտրեմ։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ասածս հետևյալն է, որ ինչպես նաև դուք նշեցիք ըստ էության, որ այդ ճշմարտությունը ոչ իրականում ոչ թե մեզ կամ, չգիտեմ, ընդդիմությանը, ոչ կառավարող ուժին ընդդիմությանը, այլ ամբողջ ժողովրդին է հարկավոր այդ ճշմարտությունը առերեսվել է նաև։ Եվ հետևաբար կոնսոլիդացվել այդ արդեն ի վերջո արձանագրել իրականությունը, որովհետև առանց դրա անհնար կլինի որևէ բան կառուցել։ Եթե իրականությունը չես արձանագրում, կապ չունի դա լինի քաղաքական, տնտեսական, որևէ հարթակում հարթության մեջ։ Եվ հետևաբար ես ուզում եմ հասկանալ հենց ինչպես պիտի անենք, որպեսզի հնարավոր լինի այդ գործընթացը ի վերջո հաջողությամբ պսակել եւ աղմուկի մեջ այդ թվում ես քաղաքական աղմուկի, այդ չկորցնել իրան։ Շնորհակալ եմ։ Տեսեք, իմ ասածը ի՞նչ է։ Ես ասում եմ, ես չեմ ասում, որ ես անսխալական եմ, ես ասում եմ, դուք կարող եք ինձ մեղադրել իրոք այն բաների մեջ, ինչ-որ ինչում ես սխալ եմ, եւ այսօր ասում եմ, որ ես սխալվել եմ այդ հարցում, բայց ինչի իրանք չեն մեղադրում հենց նրանում, ինչում ես իրոք սխալ եմ, որտեւ իրանք էլ են դրանում ավելի մեծ սխալ գործել։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, չվերլուծվեց ընտրություններից առաջ, հիշում եք, Սերժ Սարգսյանը իմ մասնակցությամբ մի հատ ձայնագրություն հրապարակեց։ Իմիջայլոց ոչ մեկ չանդրադարձավ, ով է ձայնագրել դա, ով է ձայնագրել եւ ո՞նց է ձայնագրել, կարող է այդ մարդը նախկինում մեր խմբակցության անդամ ա եղել, հիմա էլ ուրիշ խմբակցության, մեկ էլ գալիս են, մեզ բաներից են խոսում, բարոյականությունից, բանից, հասկանում եք, եկել ա մեր ցուցակով դարել ա պատգամավոր։ Եթե չասեմ, սենց ականջից բռնել ենք, դարձել ենք պատգամավոր, նա ասենք կյանքում կարար պատգամավոր դառնալ, ասենք մարդիկ կան, որ կդառնային առանց, հա, եւ դառել են հազար անգամ, բայց եկել է ձայնագրել է, հեղափոխական թիմի նիստը ձայնագրել է, տարել է Սերժ Սարգսյանին, ա տվել։ Ու մի հատ էլ այսօր խորտում է, գետինն էլ չի մտնում, է կողքից է չեն ասում, ա, դու ով ես, դուք պատկերացնում եք էլ, բարոյական կերպարը մարդու էլ նայեք, հա, չէ, այսօր ոչ կարար խորտա, չէ, այդ չեք զգում, այդ բաներում, դրսերում խորտացողները նիստերի դալիճում չեն երևում, ընդհանրապես չեն երևում, որտեվ այդ մարդկանց ես չեմ տեսել, ինչքան պատգամավոր են դառի, մեկ երկու անգամ եկան, մերկու բանասին, երբ գալիս եմ, ման եմ գալիս, չեմ գտնում այդ մարդկանց դահլիճում, հա, բայց այդ ձայնագրության բովանդակությունը ի վերջո փորձագետների գնահատմամբ այդ ներկայացնել են մեր դեմ, բայց մեր բան արեց, փորձագետների գնահատմամբ ընտրություններից առաջ մեզ օգնեց, որովհետև բացահայտեց ճշմարտության ևս մի կտոր։ Չնայած դա կարա վերսալնի, որ այդ մեր ուղարկած մարդն է ընդդիմության շարքերը ներսից քայքայելու համար։ Այդ տրամբ, չէ, բայց եկեք հասկանանք, ի՞նչ է դա նշանակում։ Ի՞նչ է դա նշանակում։ Հասկանանք այդ սոցիալ հոգեբանական խորքը, որի հետ մենք բոլորս, ես դրա համար եմ ասում, մենք բան չենք, իշխող էլիտա չենք, իրանք իշխող էլիտա են, մենք իշխող էլիտա չենք, մենք մարդիկ ենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, որ ժողովրդից մանդատ ենք ստացել եւ ամեն ինչ ընկալում եւ զգում ենք, հենց ոնց որ Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացին ազգում,